Մեջքի յուղոտության և պզուկների դեմ մի շատ հրաշալի դիմակ ենք պատրաստելու սոդայով և շիբով։ Հիմա արդեն անցնենք մեր դիմակի պատրաստմանը։ Մեզ սկզբի համար հարկավոր է կապույտ կամ կանաչ կավ։ Կարող է լինել կավի ամենատարբեր երանգներ, ամենատարբեր տեղերից հանված, այդ երանգները հենց դրանով էլ պայմանավորված են։ Վերցնում ենք 2 թեյի գդալ։ Դուք եթե ավելի շատ ծավալի համար եք պատրաստում, բոլոր իմ ասած չափսերը կարող եք ուղղակի կրկնապատկել, որովհետև մարմնի համար բավական շատ կօգտագործվի, դրա համար ավելի լավ է միանգամից ավելի շատ պատրաստեք, ես փորձի համար եմ պատրաստում, դրա համար սա եմ քանակը։ 2 թեյի գդալ կավ ենք վերցնում, մի թեյի գդալ վարսակի ալյուր ենք վերցնում։ Վարսակի ալյուրը այս դիմակում մաշկը հանգստացնող էֆեկտ է թողնելու, դրա համար ենք օգտագործում, որպեսզի փափուկ սքրաբային հատկություն ունենա։ Հաջորդիվ վերցնում ենք սոդա։ Սոդան շատ լավ մաքրող հատկություն ունի, դրա համար մեր դիմակում այն շատ առաջնային դեր ունի, բայց միայն սոդայով չենք կարող քսել մաշկին, այդ դեպքում ճիշտ հակառակ ազդեցությունը կթողնի մաշկի վրա։ Սոդան ամբողջ թեյի գդալ չենք վերցնելու, այսպես թույլ կես թեյի գդալի չափով։ Մեր հաջորդ բաղադրիչը շիբն է լինելու և սա ամենակարևոր բաղադրիչներից մեկն է։ Շիբը արդեն ինչպես նկատել եք խանութներում, որը որ վաճառվում է, ինքը այսպես բյուրեղային հատիկներ է, բայց մենք այս դիմակում ոչ հեղուկն էինք կարողանալու օգտագործենք, ոչ էլ շիբի հատիկները, դրա համար այն աղում ենք։ Ձեր հարմար ցանկացած միջոցով կարող եք այն փոշիացնել, որ այս դիմակում հարմար լինի օգտագործել։ Հենց այս բաղադրիչն է, որ այդ մեջքի բզուկներին փոքրացնելու է, բորբոքումն իջացնելու է, ծակոտիները նեղացնի, փոքրացնի, մի խոսքով շատ լավ արդյունք է տալու։ Դրա համար մենք այստեղ շիբը կես թեյի գդալ ենք օգտագործում, ինչքան որ սոդան ենք լցրել։ Եվ ասեմ ավելին, շիբը շատ լավ ազդեցություն ունի նաև մաշկի այլ խնամքի միջոցներում է օգտագործվում, օրինակ բնական դեզոդորանտներում, արյունահոսության դեմ, վերքերը ամոքող հատկություն ունի, ոտքերի քրտնարտադրության, թևերի քրտնարտադրության դեմ են օգտագործում, նաև հոտի դեմ է շատ լավ պայքարում։ Շատ կոսմետիկ խնամքներում է այս նյութը օգտագործվում, հենց ինքը այլ անունով է հանդես գալիս, որ այդպես գրեք շիբ կարող է չգտնեք, իրեն որպես կոսմետիկ նյութ ասում են կալինինի կվասցի, այդ անունով է հանդես գալիս և սա մեր հիմնական բաղադրիչն է։ Լցնում ենք սա, մի թեյ գդալ էլ ավելացնում ենք մեղր, այստեղ մեղրը մեզ համար ամոքող, մաշկը հանգստացնող և վերականգնող հատկություն ունի, նաև որ մաշկը փափկացնի, բայց չյուղոտացնի։ Հաջորդիվ օգտագործում ենք մի թեյի գդալի չափ կամ կիտրոնի կամ մանդարինի հյութ ենք օգտագործում, ես այս անգամ օգտագործելու եմ մանդարինի հյութ։ Եթե ձեր ձեռքի տակ չկա ոչ մանդարին, ոչ կիտրոն, կարող եք այդ դեպքում նարինջի հյութ օգտագործել, դրանցից որն է լինի, նորմալ օգտագործելու տարբերակ է, որովհետև այստեղ թթվային այդ միջավայրը պիտի ապահովենք, pH կոչվածը, իսկ այս 3 տեսակ մրգերի մեջ էլ կան, ուղղակի ամեն մեկից մի թեյ գդալ չլցնեք, այդ 3-ից, որից որ ունեք, դրանից մի թեյի գդալ։ Բայց եթե հանկարծ սրանցից ոչ մեկը չկա ձեր ձեռքի տակ, կարող եք փոխարինել մի թեյի գդալ քացախով։ Մի փոքր էլ որ ավել լինի, հաստատ չի խանգարի, տեսեք ինքը այսպես ռեակցիայի մեջ կարծես մտնի և դա նորմալ է, այստեղ վախենալու բան չկա, այս ձևով բոլոր նյութերն ակտիվանում են, դրա համար էլ մենք հենց այս փուլում ենք սա ավելացնում։ Հաջորդիվ ավելացնում ենք ալոե։ Տեսեք, ալոեն ես վերցրել եմ, որը ծաղիկի տերևն եմ սխմել և դրա հյութը առանձնացրել։ Եթե դուք ձեր ձեռքի տակ չեք ունենա ծաղիկի ալոեի տերևի հյութ, դուք կարող եք դեղատնից ամպուլայով վերցնել և այդպեսով օգտագործել։ Եթե կունենաք, պարզապես ճզմեք, այսպես 2-3 թեյի գդալի կամ մոտ 2 ճաշի գդալի չափ լցրեք։ Եթե այս նյութը մի փոքր ավելի շատ լինի, ինքը ոչ մի վտանգավոր բան տեղի չի ունենա, ավելի լավ, որովհետև ալոեն այստեղ հանգստացնող նյութ է հանդես գալիս։
Քանի որ մեր եղած բոլոր նյութերը գրգռիչ են, այստեղ ալու են հանգստացնող են։ Այս եղած բաղադրիչները խառնում ենք եւ ավելացնում մի թեյի գթալ մածուն։ Մածունն էլ էլի մաշկը խորը մաքրող հատկություն ունի, նաեւ յուղազերծող։ Խառնում ենք սա։ Հաջորդիվ ավելացնում ենք մենթոլի էքստրակտ հիդրոլատ, որը մեր դիմակին ավելի հարուստ հատկություն կտա եւ այդ բուժիչ հատկությունները ավելի բարձր կլինեն, նաեւ կունենա սառեցնող հատկություն։ Բայց եթե այս նյութից էլ չեք ունենա, եթե ցանկանաք ունենալ, իհարկե կարող եք մեր այս էջի տակ թողած հղումներով վալբերիսում վաճառվում է, կարող եք այնտեղից վերցնել կամ պարզապես մեր էջից պատվիրել, բայց եթե չունեք ձեռքի տակ եւ նաեւ հարմար չէ պատվիրելը, պարզապես կարող եք ջուր ավելացնել։ Ուղղակի այս նյութով ձեր դիմակը շատ ավելի օգտակար է լինելու։ Հիմա մենք մեր եղած նյութը այնքանով ենք ավելացնում, որ ինքը դառնա մեզ հաճելի թանձրության դիմակ։ Մի փոքր լցնում ենք, խառնում, տեսնում մեր թանձրությունը մեզ հարմար է թե ոչ, նորից շարունակում լցնելը։ Ինքը այսպես փրփռում է, չգիտեմ ինչքանով է դա տեսանելի թե ոչ։ Այս փրփռելու հատկությունը մի փոքր հետո նստելու է, հիմա է այդպես։ Ահա, հիմա այսպես բավական արդեն հարմար է, մեջքին ձեռքով եք քսելու, մարմինը ձեր լվանում եք, պետք է մարմինը մաշկային ճարպից մաքրված լինի, լողանում եք, նորմալ սիրուն այդպես մեջքը մաքրում եք եւ այս դիմակը քսում եք մեջքին։ Եթե այսպես շատ դուրս տված է, շատ ծակոտիներ, պզուկներ կան, յուղոտությունը շատ է, այդ դեպքում լավ կլինի օրու մեջ քսեք կամ ամեն լոգանքից առաջ թողնում եք 15-20 րոպե եւ լողանում եք, սովորական լողանում եք։ Դիմակը շատ հեշտ է պատրաստելը, եթե մի անգամ պատրաստեք, հետո ձեռքը սովորում է եւ բավական 1-2 րոպեն հերիք է լինելու, որ կարողանաք դիմակը պատրաստել։ Իրեն սառնարանում պահելու այդպես հարմար չի լինի, որովհետև բավական ակտիվ դիմակ է, այսպես պատրաստում եք, քսում, հենց առաջին լվանալուց շատ լավ արդյունք եք տեսնելու։ Ինքը մաշկի վրա ծակծկոց, մխկտոց եւ նման բաներ չի առաջացնում։ Եվ ամենավերջում ավելացնում ենք մեր ամենակարևոր բաղադրիչներից մեկը։ Մեր շատ դիմակներում, մեր հաղորդումներում շատերում եք տեսել, որ անպայման այս տեսակ խնդիրների դեպքում թեյի ծառի եթերայուղ ենք ավելացնում։ Սա շատ ուժեղ հակաբորբոքային հատկություն ունի եւ մեր այս դիմակի համար շատ տեղին եւ ամենակարևոր նյութերից մեկն է։ Այստեղ ավելացրած բոլոր նյութերը իրենք մեկը մյուսին լրացնում են եւ չեն խանգարում։ Եվ իհարկե այս տեսակի դիմակ դուք ոչ միայն մեջքին, այլ նաեւ դեմքին կարող եք օգտագործել, բայց այս անգամ մենք այն նախատեսել ենք ավելի մեջքի համար։ Եթե նորից եմ կրկնում, որովհետև այդ եղած խնդիրները ամենատարբեր մարդկանց մոտ ամենատարբեր չափսերի են, եթե շատ ավելի քիչ է խնդիրը, կարող եք այս եթերայուղը մոտ մի 3-4 կամ 5 կաթիլ ավելացնել, եթե շատ է մինչև 15, 20, 30, եթե այդպես շատ տհաճ յուղոտ է, կարող եք այդպես անել։ Եթե այդ յուղոտության եւ այդ տեսակ խնդիրների պատճառով նաեւ քոր է գալիս, մի խոսքով այս դիմակը այդ բոլոր տեսակ խնդիրների համար շատ լավ լուծում է։ Այսպես վերջ լցնում եք, խառնում եք եւ ձեր դիմակը արդեն պատրաստ է։ Իրեն շատ հեշտ է քսելը, իրեն ոչ մի խնդիր չկա եւ յուղային էֆեկտ չի մնում մաշկի վրա, այնպես որ հարմար դիմակ է, այսպես բավական հարմար է քսվելը, այսպես սառեցնող հատկություն ունի, ի շնորհիվ մենթոլի, քանի որ սոդան ու շիբն էլ լցրել ենք, այս իրեն ակտիվանալու պահնել է նաեւ իրեն սառեցնում եւ արդեն նաեւ մեր եղած մյուս բաղադրիչները ինքը այսպես սառեցնող շատ լավ դիմակ է, որը լավ արդյունք կտա։ Անպայման խորհուրդ եմ տալիս օգտագործել։ Բայց եթե դուք այս դիմակը պատրաստելու հավես չունեք կամ ժամանակ չունեք եւ նախընտրում եք պատրաստի խնամքի միջոցները, իհարկե, եթե երկուսն էլ անեք, ավելի լավ։ Եթե չեք հասցնում, պարզապես կարող եք մեր այս նոր ապրանք օգտագործել, ինքը բնական, շատ լավ նյութերից պատրաստած էնզիմային փոշի է, այս մի տարան ձեզ 3-4 ամիս է բավականացնելու, որովհետև չոր մաշկի համար է։ Մեջը էնզիմներով թթու է, որը մաշկը ավելի խորքից մաքրում է, շատ արագ վերականգնում է։ Հիմա իր հատկությունը փորձեմ ձեզ ցույց տալ։
Մեր օպերատորը այս դեպքում ինձ կօգնի, տեսեք, ինքը այսպես փոշի է, ահա։ Եվ եթե մենք իր վրա 1-2 կաթիլ այսպես ջուր ենք ավելացնում, ինքը սկսում է փրփրել։ Ահա, տեսնում եք, ինքը նախ շատ հաճելի հոտ ունի, այսպեսի նուրբ փրփուր է տալիս եւ այս ամենը ձեր մաշկը խորությամբ մաքրում է։ Դուք այս մեկ ապրանքով կարող եք եւ դեմքի մաշկը խնամել, եւ ձեռքերի, եւ ամբողջ մարմնի, եւ նույնիսկ պզուկոտ մեշկի համար ինքը հրաշալի լուծում է։ Անպայման խորհուրդ եմ տալիս օգտագործել։ Իսկ եթե ձեր մոտ հարցեր առաջացան, կարող եք արդեն գրել մեր այս նյութի տակ, մեր այս տեսանյութի տակ, իսկ ձեր հետ է ես, Աննա Հովհաննիսյանը, կհանդիպենք մեր հաջորդ հանդիպմանը։